ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, Հա ջան։ Թոշակներս քիչ կավելցնես։ Հնարավոր չէ ապրել։ Ինչքան է, ինչքան է։ 46 էր եղել է 56։ 56 անկանխիկ առևտուր անում եք, հայրիկ ջան։ Հա։ Ինչքան եք հետ ստանում։ Հետ մեծ չունեմ։ Ոնց չես կարող։ Ես քարտով չեմ անի։ Բա, չէ, պետք է անեք։ Դու չեմ անի, ես այդպես չեմ ուզել քարտով, չեմ հասկանա։ Հայրիկ ջան, Անգրագետ մարդ եմ, 100 տարեկան։ Հասկանալու բան չկա։ Ամեն ինչ է կա։ Որ բան եք առնում, փող տալիս եք, փող տալիս եք, չէ՞։ Նախ փարա կու տա։ Չէ, այդ փարայի տեղը, այդ տան մեջ մեծ ճտ։ Դա լավ է, մարդ ինձ բան մի սորվեցն, իսեր ասում։ Մի րոպե, հայրիկ ջան, Ես եղել եմ քուչակ, նոր եղել եմ էսկա։ Ճիշտ է։ Հարցը Կարամ բան ասեմ։ Չէ։ Ասում եմ 10000 էլ տեղ ավել կստանաս։ Մեր 100 մեր զամբյուղն ինչքան է։ Մեր զամբյուղը Հա, 120, 130 հազար է։ Չէ, չէ։ Դա դες մոմենտին։ Էսի ինչքան է։ Հա։